Հաղորդման հովանավորն է Ռոշյանի կոնյակի գործարանն իր մանե կոնյակով։ Ջերմացնող բուրմունք։ Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ։ Մի տանիքի տակ են այսօր ճարտարապետ, դիզայներ, քանդակագործ Ալբերտ Սոխիկյանի ընտանիքը, ով թեև մեծանուն մարդու սերունդ չէ, սակայն մեծանուն են նրա գործերը։ Ողջույն, սիրելի Սոխիկյաններ։ Պարոն Սոխիկյան, եկեք ողջունենք միմյանց։ Կարծում եմ այսօր վազրույցը կանցնի շատ հետաքրքիր եւ բովանդակալից։ Մի՛ զիջեք քեզ։ Ահա։ Սպասելի հասելու նույնիսկ։ Հա։ Այո։ Ուրախ եմ։ Եկեք ծանոթանանք։ Ներկայացրեք այսօրվա մեր հաճելի սեղանակիցներին։ Նորա Գասպարյան, իմ կինը։ Ակադեմիայում որ բաժնի վարիչն ես, նորմալ։ Գրադարանի գրադարանում աշխատում։ Հայական չի որ բաժնի վարիչն ես։ Աղջիկը Սոնա Սոխիկյան, երաժիշտ, ջութակահար, բանի այդ օպերայի օրկեստրի ջութակահարներից արտիստ։ Ահա, սա դա։ Թորս Վահրամ Արամ Միշանես, Մարկարյան, 18 տարեկան, 19, բանը ուսանող է, սովորում է մեր համալսարանում, բայց մեր բաժնում չէ։ Որքանով տարօրինակա ինքը ուրիշ բաժնում է սովորում, ուրավ է սովորում, նույնիսկ Թոշակաստանում։ Արդեն գերազանց։ Շնորհավոր։ Ես Ալբերտ Սոխիկյան, ճարտարապետ, նկարիչ, դիզայներ, այդ քանդակագործ մի քիչ էլ հասկացելի է, մեկ-մեկ մասնակցություն են, մեկ-մեկ չէ։ Պարոն Սոխիկյան, չանելով բացառություն, եկեք սկսենք ձեր ընտանիքի արմատներից։ Սկսենք։ Որտեղից է Սոխիկյան ազգանունը, այո, եւ ձեր արմատները որտեղից են։ Հիմա այդ լեգենդը ես պատմեմ, ինձ էլ են պատմել մեծերը։ Մեկի հաքսորել են։ Լեգենդը թե իրականը։ Չէ, չէ, իրականը։ Մեծերն էին պատմում, ես մի քիչ աղոտ եմ հիշում, բայց նմանա։ Կախետից ինչ որ մեկի հաքսորել են հաղպատ։ Գյուղ հաղպատը բան էր, հաքսորավայր էր նաև, չէ՞, որ Սարյատնովային էլ հա։ Ուղարկեցին այնտեղ, այդ մարդը եկել այնտեղ, հետո ամուսնացել է դիմացը Ալավերդու ծխերը, որ կան գործարանները, նրա վերև մի հատ գյուղ կա, հույներ, բաներ են ապրում, տարբեր ազգեր, դրանցից մեկի հետ, չի գիտենք ինձ, ես ինձ ասում են Լեհա եղել այդ աղջիկը, բայց չի գիտեմ, կարող է նաև հույն է եղել, այնտեղ հույներն են շատ, ու մեր ցեղը սկսվել է այդ մարդուց։ Բայց դա որ թվականն է եղել։ 18-րդ դար։ Հա։ Հետո կամաց-կամաց մեզ ասում են Աբելանց։ Այդ ձորում, որ մեր մասին խոսակցություններ լինում, ասում են Աբելանց էս ինչ է։ Բայց չգիտես ինչի Սոխիկյան ենք դարձել։ Չգիտեք։ Գիտենք։ Պատճառ։ Հա, գիտեք։ Կամ եթե դա այդ այդրան համ հավատում եմ, համ չեմ հավատում, բայց կարող է դենց է եղել։ Ահա։ Բայց ձեր պապերը, պապերի պատմությունը տեղակ եք, որտեղից է սկսվում։ Իմ պապերը սկսվում են Հաղպատից։ Հա։ Սոխիկյանների պապերը։ Ահա։ Հաղպատից է սկսվում, հետո դրանք թողել Հաղպատը, բարձացել են դսեղից վերև, մի հատ գյուղ կամ ամենաբարձր գյուղն է, Աթան,
Ահնիցով շամուտ լորու տաթան։ Դեղ են տեղավորդ, մենակ իրանք չէ, գյուղի մի մասը, չեմ անում ինչ պատճառով։ Հետո իմ պապի եղբայրը դարձել է գյուղի գյուղապետը, ցարի ժամանակ։ Իմ որ եղբայրները կարծեմ բոլորը ծնվել են այդ գյուղում։ Հնարավոր է մեծերը հաղպատում ծնված լինեն, տենց լավ չգիտեմ։ Բան են արել, այդ իմ պապերի պապերը հաղպատի շուրջը, այդ այգիները որ կան, հենց անմիջապես խաղողի այգիները նրան բան, իրանք են տնկել, գյուղատնտեսներ են եղել, ոնց որ թե տենց մի բան գիտեմ։ Հետո դարձել են Սոխիկյան, էլ ավել բան չգիտեմ իրանց մասին, այդ Սոխիկյանն էլ, այդ հայրս, որ եղբայրը ունեցել, թե նրա հայրն է եղել, չգիտեմ, մեծացել է այդ մարդը, 115 տարեկան ընտանիք չի ունեցել, էդ էլ ասեմ, սպիտակել է, անունը դրել են Սոխիկ, Սոխի նման սպիտակել է, հետո շատ սիրել են այդ մարդուն, հետո գնացել է աղբյուրից, որ ջուր խմի, քիթը մնացել է ջրի մեջ, խեղդվել է, ու մերը, այդ մարդուն, ինձ տեղնած, չէ գիտեմ, տենց էին ասում, 110 տարեկանում, կարծում եմ, որ իրականություն կլինի։ Դե ուժը չի պատել, էլի, այդ մարդու պատվին բան ազգանունները փոխել են, աբելանները դարձել են Սոխիկյան, մենք աբելան բարեկամներ ունենք։ Շատ են Սոխիկյանները։ Չեմ կարծում, չէ, Սոխիկյանների մի մասը Հաղպատից է, մի մասը Ծաղկաշատից, վերև տենց մի հատ գյուղ կա։ Այդ վերևի գյուղի Սոխիկյանները, Սոխակյաններ են գրվում նաև, էլ մեր բարեկամներն են։ Իմ պապի եղբայրը Գրիգորը և Հովհանես Թումանյանն իրար հետ գնացել են դպրոց։ Իրա։ Շալալողրի ծխական դպրոց առաջին 4 տասարան ընդեղ են անցկացրել։ Ինքը գրագետ մարդ էր, հետո գալիս է գյուղ, Թումանյանը գնում է Թիվլիս և այլն։ Շատ մտերիմ են եղել, ընտանիքներով նաև գնալ գալ է եղել, և ամենակարևորը, որ քանի որ Թումանյանը շատ պատվող մարդ էր, այդ պապիկն էլ ոչինչ, իրար հետ սպիտակ դրոշով գնում էին կռվի ժամանակ թուրքերի մոտ, բանը խաղաղությունը վերականգնում էին, բանը Թումանյանը գնում էր էլ իր գործով։ Բոլոր Սոխիկյանները կարծում եք նույն արմատով ունեն։ Այո, համոզված են, այդ միակ բանն է, որ համոզված են։ Վստահ եք, հա, իսկ կապ ունեք մեկդ մյուսի հետ։ Նայած որ մասի։ Երևի չէ, հերուս։ Նայած որ մասի։ Կարծում եմ բոլորը Հայաստանում չեն լինի, հա։ Չէ, բանում կան, Բուլղարիայում կան, Ֆրանսիայում կան, այստեղ մի հատ բան էր, կոնսերվատորիայում մեկը դասեր էր տալիս, Ծառուկյանի կինը, նա էլ էր Սոխիկյան։ Թե ոնց էր Սոխիկյան, ինքն էլ չգիտեր, բայց ես գիտեմ ոնց էր, իմ հոր օրեղբայրներից մեկը, մինչև այդ ռեպրեսաները բանի Ստալինյան, գնում է Փարիզ, երկար ժամանակ նամակագրություն բան տեսնեն, հետո հենց ռեպրեսաները սկսվեցին, այդ նամակագրությունը կանգնեց, այդ բանը կորավ, այդ թելը գործել։ Պաստոր են, եթե Սոխիկյան է, անպայման ձեր ազգակցական է, հա։ Նույնիսկ եթե չենք ճանաչում, հաստատ մերոնք է։ Լավ, իսկ տոհմածառուն եք։ Չէ։ Չունեք, չեք էլ փորձեք երբևից ստեղծել։ Չէ, մենք չէ, բայց լավ չեմ հասկանում, որ ասի ինձ ինտերնետով գտել էր Արամ Սոխակյան, հա, ինքը ազգանունը տենց տեսել էր, ու շատ շուտով ես իրան ինչ-որ ինֆորմացիա տվեցի մեր բարեկամների ամենամոտ, ու ինքը ասեց, որ այդ տոհմածառը լինելու է իրող, ու չգիտեմ 600 էկզեմպլյարով թե ինչ, ասեց անպայման ձեզ կտամ։ Ինքը գիտի։ Հա, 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 ինքը հավաքել է, ինքը ինքան մեր բոլորի մասին գիտեր։ Հա։ Նու մեր է սերունդը չէ, իհարկե, բայց հա, սպասվում է։ Ուրեմն ինձ իմ տատն ա պահել, մինչև 8-րդ դասարան։ Պապայի մաման։ Պապայի մաման։ Ամեն ինչ գիտեր։ Որտեղ եք ծնվել։ Ալավերդի քաղաքում։ Մազուն էր սարքում, պաներ էր սարքում, մեր տունը շատ մեծ էր,
կախում էր այդ բաների, ջիր բաներ եւ այլն, դեսնեն, հետո բան կամած մածուն էր սարքում ու ստիպում էր, որ ուտեմ։ Այս ազնու որ մինչև հիմա այդ կամած մածունը, որ ուտում եմ, ստեղ էր մի տեղ մնում է, չեմ կարող անում է։ Ինչը խիտա, ինչը կամ ինքն էր խիտանում։ Չէի ուտում, ասում էր, կեր, տենց ոնց կլինի, սրանից օգտակար բան չկա, ասում էի, լավը չի տատի, սա վիրավորվում էր, ասում էր, այ տղա, հետ ինչ ես ասում։ Դու գիտես ողորմած Հովհանես ինչ էր ասում ինձ։ Ողորմած Հովհանես միացա Թումանյանն է։ Հա։ Ինձ էլ թվում էր, թե մեկը գալիս էր մեր տուն, մսագործեր, բոյով քաչարմար։ Դրա մասին։ Դրա մասին։ Երեխա եմ, ողորմած շատ եմ հասկանում։ Ասում էր, Էրիկն ասում, քո մածունի նման մածուն կյանքում էլ չեմ կերել։ Դու ով ես, որ ասես լավը չի։ Պարզանում էր դրան։ Երևան եկել եմ, երբ որ 17-ից դեռ չէր լրացել։ Ես ուզում էի Լենինգրադում սովորեի, հայրս չթողեց, ասեց չէ, չես գնա, որտեղ ինքը սովորել էր, և Լենինգրադում, և Մոսկվայում, և Պերմում պատերազմից առաջ, ասեց, ընդեղ շատ խոնավա, դու էլ փնթի մարդ ես, մի շաբաթ հետո թոքախտով էի կգաս, ես էլ դեմոնստրացիա արի, գնացի ճարտարապետական ընդունվեցի։ Եվ կարծում չեք փոշմանել։ Ինչ-որ մի տեղ չեմ փոշմանել, ինչ-որ մի տեղ փոշմանել եմ, տեղ դժվար է սովորել, ամեն ինչ ենք չէ սովորում, արվեստներից բացի գիտություններ ենք սովորում, բարդ։ Տիկին Նորա, իսկ դուք արմատներից, արմատներով որտեղից եք։ Եվ հայրս, եւ մայրս գաղթականների սերունդ են, այսինքն տատերս, պապերս կոտորածից փախած են եղել։ Պապիկս Բերգրի քաղաքից է եղել, Վանի մոտ։ Վանեցի են մերոնք։ Բոլոր փաստաթղթերը մենք ունենք պապիկիս, որ ինքը այնտեղ ծնվել է, այնտեղ մեծացել եւ հետո փախել են։ Իսկ մայրիկիս կողմը իրանք կոտորածից հետո Էրզրում են եղել, Էրզրումից հետո երկու եղբորը ուղարկել են, գնացել են ախալ քաղաք, իսկ քույրերով եկել են Երևան։ Նու այդպես անջատվել են բոլորը իրարից, հա, չնայած հետո կապ են ունեցել իրենք իրար հետ բոլորը, բայց հետո սերունդները կամաց-կամաց հետ են գնում։ Բայց ես ձեզ ասեմ, մորկով ու մի քիչ ռուսական բան ունի, մի մանրացեք։ Ինչո՞ւ։ Պապիկս եղել է հրամանատար ռուսական գնդում, քանաքերի ռուսական գնդում, բայց դա կապ չունի։ Ինչպես, պարոն Սոխիկյան, դուք հանդիպեցիք ձեր տիկնոջը։ Ահա, լավ, հետաքրքիր հարցեր։ Մի օր մեկի համար մտ նկար էի արել, Քրիստոս էի նկարել, հիշում եմ, իրանց հայաթի ձեր այդ աղջիկը, հենց որում կողով էի նկարել, հարուստ աղջիկը, ժամանակել էր, հենց ասեց, մի հատ ընկերուհի ունեմ, ուզում է իրան նկարես, հանդիպեցինք, սիրուն աղջիկ էր շատ, բանը, ես էլ արվեստանոց չունեմ, Զարդարյան կա նկարի, Չովանես, դրա Փեսան իմ ընկերներից էր, իր արվեստանոցը բանը Կասկադում էր, մանալի ուներ, ասեց մանալի վերցրու, գնացեք նկարեք, մինչ եմ էլ նկարը կա, հեմ ծանոթացա, հետո կործրինք իրար։ Այդ նկարելուց հետո կործրեցիք, քանի տարի։ Հետո ինչ-որ հանկարծ հանդիպեցինք։ Պատահական հանդիպեցինք։ Որ հանդիպել, հանդիպել ենք Մոսկվայում։ Հա, ճիշտ է, Մոսկվայում, Այդպես նորից վերականգնվեց և ստեղծվեց։ Որստեղ հանդիպենք չենք ամուսնանալ, այս որ Մոսկվայում էր։ Պարոն Սոխիկյան, տեղակ եմ, որ դուք ստեղծել եք Երևանի զինանշանը, պատմեք մի քիչ դրա մասին։ Ես 93-ից 97 թվերին են դժվար տարիներին Երևանի գլխավոր նկարիչն էի, որոշեցին ստեղծեն զինանշանը։ Մենք էլ գտանք ամենալավ տարբերակը, որ տիպան մրցանակով աշխություն հայտարարենք, լիքը դիզայներներ կան ու լավ դիզայներներ շատ, որև մեկի գործը կշահի։ Չգիտես ինչի,
բանը մեր քաղաքապետարանի ղեկավարությունը չհավանեց ոչ մի բան, որտեղ նրանց մեջ շատ քիչ կար Էրեբունի հետ կապը, Երևան, ինձ հրամայվեց, որ ես դա անեմ, որպես գլխավոր նկարիչ, գլխավոր նկարիչ ամենալավ նկարիչը չի, եպի, որակի պաշտոնը, ես էլ արի, ու մինչև մի աշխատում ա, այդ կերբը նորմալ օգտագործում ա, շատ ծավաստաց, հետո բանն էլ արի, ես պատվավոր քաղաքացու մեդալն էլ արի, Ամերիկայում կտրեցին, բայց ինձ չտվին, օրիգինալ մի հատ, տանգ էր, ստվեցին, չնացել ոչինչ, չէ, ոչ թե պատվավոր քաղաքացու բան ոչում, չէ, մեդալ էր, օրիգինալ մի տանիս, չէ, ինձ դուր ա գալիս այն գաղափարը, որ մեր Հայաստանի գերբը հինը առաջին հանրապետության արել ա Գոջոյան Թամանյան զույգը, որ հիմա կա, մի քիչ մաքրած, երկրորդ գերբը սովետական ժամանակ արել են Գոջոյան Սարյան զույգը, երրորդ գերբն էլ ճիշտ է Հայաստանին, չի Երևանին, համարը մի Հայաստանին, դա է, ես եմ արել, հիմա դրանց շարքում ազգանունս որ գրեմ, ոչինչ է տարքիր գրեմ, բայց ոչ մեկը չգիտի, որ ինքն է արել, մեր ծրագրի միջոցով հիմա զանգում են քաղաքապետարանի, նույնիսկ ես ընդ պաներ եմ փոխել, ալբա հերիք է, չէ, հերիք չի, ինչի է, եթե ամեն մի պատի վրա դա կպցրած է, դա հերիք չի։ Պարոն Սոխիկյան, ձեր արվեստանոցը գտնվում է լեգենդար Բաքուն, հա, Պուշկինի Բաքուն, որտեղ ապրում են մեծանուն մարդկանց սերունդ, ապրել են նաև, այո, այ ինչով է առանձնանում այդ բակը։ Ասեմ, մի քանի հատ նկարավաճառ գիտեմ, տարօրինակ բան է, բայց տենց է, կողքը նկարիչ լինի, չէ, որ նկարները վաճառող գտնում, վերևս Սարյան ենք են, Վարազդատ Հարությունյան, հայտնի ճարտարապետ, տեսաբան, դրա տունն է, Գոջոյան, Արա Սարգսյան, այս շշմելու բակա, զարմանալու բակա, ժամանակին ինձ թվում աստեղ բոլորին տեղավորել են, որ բանը արվեստի գործիչները, մանրահանդեպ նշանավոր գործիչները, որ նոր էին եկել դրսից, միասին մի տեղ ապրեն։ Իսկ ինչ հիշողություններ կա կապված այդ Գոջոյանի հետ, բակի ժողովրդի հետ։ Հիշողություն չկա, Գոջոյանի եղբոր տղայի հետ հիշողություն ունեմ, մի անգամից ներկա նվիրել, երբ որ ես 7-րդ դասարանում էի։ Քոչարի հետ ունես։ Քոչարի են կողմն է ապրում։ Ոչինչ, կապ չի։ Քոչարի հետ շատ մեծ ամենն եմ։ Պատմեմ։ Սարյանի մոտ եղել եմ 9-րդ դասարանում, իմ նկարները նայեց, ասես լավ տղա ես, ակավարտես, կգաս մի հատ գրություն կգրեմ պրոֆեսոր Յոգանսոնի անունով, կգնաս Լենինգրադի ակադեմիայում, գոնե մի տարի կսովորես։ Վարազդատ Հարությունյան ինձ դասա տվել։ Կոնյակ Մանե, ջերմացնող բուրմունք։ Ճարտարապետության և շինարարության պետական, թե ազգային հիմա փոխեցին անունը, Համասարանի նկարչության ամբիոնի վարիչն եմ, պրոֆեսոր եմ, կերպարվեստի և դիզայնի, բայց դա այդքան էլ հետաքրքիր չի, հետո պարզվում է, որ շատ հետաքրքիր բան է այդ պրոֆեսորը։ Հետաքրքիր չէր, որ նախ որոշ մարդիկ իմացել են, հարազատ մարդիկ 2-3 տարի հետո, ես իմացել եմ շատ պատահաբար։ Շատ համեստ եք, պարոն Սոխիկյան։ Այդքան էլ չէ, չէ, որ համեստության նշան է նշանակում, ես շատ պատահաբար զանգ եմ տալ, ինչ հա եղել, ասում ինձ պրոֆեսորը կոչում են տվել, ձեն հանի, նշեց անձա, իհարկե ես իմ կոլեկցիան նշեցի դա։ Ամենահետաքրքիրը մայրս էր, մեռնելուց առաջ, 2 տարի առաջ էր, 3 տարի առաջ էր։
Երկարակյաց 97 տարեկան։ Պաստորեն, ձեր ցեղը շատ երկարակյաց կյացած է մամայի կողմը, հա։ Ուրեմն ասես տղա ջան, հիվանդանոցում էր։ Դու պրոֆեսոր ես։ Ասի հա։ Ես փաստը գիտի։ Ասես ոնց, բայց ինչի՞ չես ասել։ Ասես ինչ ասելու բան, այնքան պրոֆեսոր կա աշխարհում, որս որ ասում են քո տղան կամ աղջիկը քույրս փոքր, տաղանդավոր երաժիշտ էր։ Բանը տաղանդավոր մարդիկ են, զարմացած նայում էր, ու ասում էր, հոդեմբո չեն ընելու։ Իրանք տաղանդավոր ընտանիք էին, բոլորը շատ ընդունակ, շատ ծածկված։ Դուք ձեր տաղանդը ինչ եք կարծում, ո՞նց եք ժառանգել։ Իրանցից միանշանը։ Դե ավելի տաղանդավոր մարդիկ կային, քան թե ես, ուղղակի իրանք չեն զբաղվել իրանցով, ինձ բախտը բերել է, ինձ նոր զբաղվել եմ։ Իսկ Սոխիկյան ընտանիքը ինչ ավանդույթ ունի։ Տիկին նորա։ Չունեք ավանդույթ։ Ասեմ, ասեք։ Հարցներին շատ են սիրում։ Իսկ ինչ է կարծում, ինչով է նշանավորվում ձեր տողմը։ Ինձ թվում է, որ ես մի հատ հորակույր ունեմ, ես մի հատ բան պատմեմ, դեռ նկարը կա գեղեցկուհի։ Չէր ամուսնանում։ Մեկ-մեկ հարցնում է, ես է դա, ես չէ ասկացանք, դա ինչի ես տենց գորոս, ասում էր տենց աղբերներ ունեցողը կարող է գորոշ չէ, այդ մի խնդիր, և երկրորդ շատ ազնիվ մարդիկ էին շատ։ Լորացի էին, չէ։ Բայց չէ, բոլորը, հետո սիրուն տղաներ էին շատ։ Տղաները։ Հա, տղան, աղջիկ, երկու աղջիկ էին, սիրուն մարդիկ էին։ Վիկին օրա, իսկ դուք ինչ կասեք ձեր ամուսնուների մասին։ Լորեցիների եւ ձեր ամուսնու այդ Սոխիկյանների մասին։ Ես ամուսնուս մասին կարող եմ ասել, որ շատ ազնիվ, շատ օբյեկտիվ ամուսին ունեմ։ Մի ամտության մասին եկեք չխափնվենք ոչ մեկս, իրանք հետ կապի ամիջեն ինչքան տվում, հա։ Իրանք ուղղակի պարզ են, մի քիչ ավելի պարզ են եւ Ավելի հասարակ։ Բնությունից է, դա։ Դրամա իրանք մեծ աչքեր ունեն։ Հա, մեծ։ Այդ բնությունից է։ Չէ, բնությունից է։ Լավ։ Սենց չի, սենց չի։ Աստղ ես եմ լորացի։ Կարող է դուք մասը նայեք։ Սոնա, իսկ դուք ինչ եք ժառանգել ձեր հայրիկից, ինչ եք կարծում։ Դե ես էլ էի նկարում։ Շատ լավ։ Մի պահկար դիլեմմա էր, երաժիշտ պետք է դառնայի, թե նկարիչ, զուգահեռ երկուսն էլ անում էի, բայց երաժշտությունը ավելի հոգեհարազատ էր, տենց, ու կարծում եմ գույներ տեսնելու, այդ հատկությունը, գեղեցիկը, դիզայնը, չգիտեմ, հագուստի ինչ-որ հետ կապված էլ, ասեմ, արվեստի հետ կապված, իհարկե ժառանգել եմ։ Մեր մյուս եսելի քույրեր ունեմ, չէ՞, դրանց այդ բոլորի երեխեքը նկարել գիտեն տարօրինակ, իսկ մեկը ֆանտաստիկ նկարիչ ու քանդակագործ է, Տիգրան։ Պաստորեն գենը, Արյունը, այո, ահա, Արյան Բանցել է։ Իսկապես գենով է, լուրջ եմ ասում։ Իմ աշակերտները, որ գալիս են առաջին անգամ սովորելու, ասում եմ, կայֆ ստացար, ասում եմ, հա, ինչ սովորեն, ուրեմն նկարել կսովորեն, այդ կայֆն է, չմնաց ձգտում, զորոք չի լինում։ Քոչարի տղան իմ կուրսից էր, Հայկազը, լուրջ ընկերներ էինք, հետո ես առաջին անգամ, որ մտա այդ տուն, բանը, մայստրոն ասեց, 17 տարեկան տղա, լավ էի հագնվում, մի քիչ դժվար էր լավ հագնվել, ասեց, բա ուր այն օրորդը, ոնց որ նեապոլիտանացի լինես ինձ, աս մյուս անգամ կբերեմ, արա, սիրուն աղջիկ էր, շատ հավանեց ու հետ օրվանից մտերմացանք, այդ զրուցելը բան էր, մեծ ակադեմիա էր, իսկական ակադեմիա։ Վարամ, ինչ ես կարծում, ինչ ես դու ժառանգել քո պապիկից։ Գեները իմ դեպքում շռայլ չեղան, իհարկե։ Մի բան կարող եմ ասել, տրամաբանություն, հա, ընդունակություն, այդքանը կարող եմ ասել։ Այսինքն հիմա նույնիսկ համագործակցում են
Սիրելի Սոխիկյաններ, ինձ շատ հաճելի էր գտնվել ձեր տանիքի տակ, տիկին Նորա, շնորհակալություն անմիջական զրույցի համար, ձեզ երկար տարիների կյանք, հաջողություն, սեր, համերաշխություն։ Սիմեջան, իմ ընտանիքից մնացած ես սևսպիտակ ֆոտոներից ես կան բան ունեմ, կարող եմ լուսանկարներ ունեմ, կարող եմ ներկայացնել Սոխիկյաններն են երեքը տղաներից, իսկ ընդեղ ավելի շատ տղաներ են եղել, ես իմ պապան, ես իմ հորեղբայրն, որ հետո դարձավ այվացայի բան, պոլկովնիկ, սա էլ էր Արամը բան էր, էլի զինվորական էր, հետո պատերազմից առաջ չգիտես ոնց կորցրին նրան, մենք մինչև հիմա չգիտենք, ես իմ հայրն է, երբ որ Մոսկվայում սովորելիս է եղել, ուրեմն ինքը սովորել է Լեննականում, ձեր հայրը, իմ հայրը, ում հետ որ սովորի, պա, Հովհաննես Շիրազ, Գևորգ Հայրյան, Գևորգ Աբով, Մկրտիչ Կորյուն, Բագրատ Ստափի, Նոր Այր, ու ես հիշում եմ, որ դրանք բոլորը հավաքվում էին իրար հետ Վանաձորում։Նորմալ ընկերներն են, չէ, իրար ճանաչում են, բայց հերս ասում էր, որ այդ այդտեղին հանճարա, բանը, աղտուրի պես հորդումա ոտանավորը, իսկ նրանք բոլորը ոտանավոր էին գրում, իսկ սա այս, այդ իմ հորեղբայրն է պոլկովնիկ, բան, գնդապետ, որը գնացել է իր եղբոր գերեզմանը, գտել է բանում Պոլշայում, Հայկ Սոխիկյան, ամենամեծ եղբայրն է, որը Սակյանին, Սակյանի դիակը բերեց Հայաստան թաղելու, նրա կոմիսարն էր ինքը, ես իմ մայրն է, բանի են, ռևոլյուցիայից հետո սենց էին, չէ, աղջիկը, հատ, չէ տեն, չի, ես հայրս է ինչ-որ իր բարեկամներից մեկի մոտ, այդ ես եմ, հա, փոքր ասակում, այն որ բաները ես շորերը, այն որ տատիկի տանն էիք մնում, մեր տաններ տատս, ես սենց լատկա էր անում, կարում, բան չնայած հերս բանը հիմնարկի ձիրեք տրեր, բայց դա ոչ մի նշանակություն չուներ, բոլորը վատ էին ապրում, այս է իմ լավագույն ընկերներից մեկը շուտ մեռավ, ափսոս, դիպլոմի ժամանակ է մեր, ես Ազնավուրի գալստուկն եմ, իսկական գալստուկը, ինչպես է ստացել, որ ասեմ, 63 թվին Ազնավուրը համերգ տվեց Երևանում, այդ գալստուկը նվիրել էր ԿԳԲ-ի աշխատողներից մեկին, հատուկ կանգ պահպահել էր, հետո ես միչ լավ էի հագնում, էլի գալստուկ ունենս, ապերտ ասեց Արի Ազնավուրի գալստուկը նվիրեն քեզ, ինձ անվիրեք, ու դենց կապել։ Եվ հպարտությամբ կարում եք։ Երկար ժամանակ, հետո բանը, սա դուք եք, այս, դեպետի ափին, դեպետի ափին, ես մեծացել եմ գծի և ջրի արանքում, գնացքներ էին գնում և մենք դեպետում լողանում ենք, երբ որ դեպետը հզոր գետ էր շատ, ես տավ եմ ապրել էդ իմ աստով։ Սպատը իմ ամենա դեմոնստրացիոն պատնա կոպիտ, ասաց, որտեղ միշտ տեղ եմ նստում, դրսից որև մեկը որ գալիս, ասմա այդ արկիր այդ Սոխիկյանն ով է, ես նայում ասմա ոչինչ լավ վատ տղա չի, բանա, սա տարածական նկարչության բան էլեմենտների հետակապված, բանա, երկու հարկով հարված ակվարել, ասա բանա, շողկի վրա ակվարել, մետաքսի վրա, ես էլ, սա ռելեֆ է գիպսով հարված, ուսանող ժամանակ եմ արել, իսկ սրանով կարամ գլուխ լավ եմ նկարել Պուտին, ինքնա, լուրջ տղա է, համ կրակել գիտի, համ նվակել գիտի, համ կրվել գիտի, համ մտացել գիտի, հենց մեկն այլի, սիլ տղա է, Շարլ Ազնավուրին, բանը,
Նաբրոսը կեմ արել յուղաներկով, հատուկ նպատակով, այսօր արդեն մնացել է ինձ մոտ, բայց կարող այս նկարը նվիրեմ իր թանգարանին, էքսպոզիցիայի մեջ տնեն։ Այն նա Կարավաջոյեմ արտանկարել ջրաներկով, ինքը իրականում յուղաներկա։ Ես հայելու վրա նկարած ջրաներկա, ինձ եմ նկարել ժամանակին, բայց ահագին պորտրետներ ունեմ արած տենց։ Այս մանկական պարկը ես շատ կուզենայի, որ իրականացնեինք շատ, արդեն 10 տարի է սա արել եմ, բոլոր հրճակավոր ճարտարապետական կոթողները, որ աշխարհում կան, Big Ben, Վան Էֆելյան աշտարակ, Զվարթնոց, բան ինչ է, Կոլիզեի, բան Կրեմլ և այլն, այդ բոլորը ուզեցել եմ միտեղ հավաքեմ, մասշտաբները փոքրացրած, որ երեխեքը մտնեն ներս, իրանց շատ լավ զգան, իրանց մասշտաբների համար արված և վայելեն, բայց չգիտեմ երբ իրականացնենք։ Վերջին իմ աշխատանքն էր դա Նանսենի թանգարանը իր միջավայրով, եկեղեցիով, հոգևոր կենտրոն դարձրինք, ես այդ համալիրն է, այդ հոգևոր կենտրոնը և բարերարներն են, Տեր և Տիկին Եսայանները, սրանց միջոցով ես ամեն ինչը սարքեցինք և ես ինձ ինչ-որ միտեղ երջանիկ եմ զգնում, որտև եկեղեցի եմ սարքել։ Բոլոր ճարտարապետները չեն, որ եկեղեցի կարող է սարքեն, բախտները բերին, բախտը բերեց։ Հաղորդման հովանավորն է Պրոշյանի կոնյակի գործարանն իր Մանե կոնյակով։ Մանե, ջերմացնող բուրմունք։